Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի նախագահ, պատգամավորներ, այս ելույթից մեջ չեմ փորձի անդրադառնալ ֆինանսական շատ թվերի, քանի որ կարծում եմ պարոն Ջանջուղազյանը մանրամասն ներկայացրել է, սակայն ուզում եմ անդրադառնալ մեր տեսլականին, թե այդ ֆինանսական թվերի տակ ինչպիսի քաղաքականություն ենք իրականացնելու բնապահպանության ոլորտում։ Առաջին և կարևորագույն մոտեցումը, որ ցանկանում եմ նշել, դա բնապահպանական կառավարման կոնցեպտի փոփոխությունն է, այսինքն մինչ այժմ բնապահպանական կառավարումը իրականացվել է հիմնականում փոխհատուցման սկզբունքի կիրառմամբ, դա վերաբերում է և բնապահպանական վճարներին, և բնօգտագործման, և այլ փոխհատուցման մեխանիզմներին, սակայն այսօր սկզբունքը լինելու է կանխարգելման գործառույթը, ինչպես և շատ զարգացած երկրներում, այսինքն բնապահպանությունը հիմնվելու է կանխարգելման և ոչ փոխհատուցման մեխանիզմի վրա։ Կարող եմ մի օրինակ բերել, շատ ենք խոսում հանքարդյունաբերության ոլորտի մասին, մեր ամենախոշոր հանքարդյունաբերական կազմակերպություններից մեկը, որը որ տասնյակ միլիոնավոր խորանարդ մետրերով մաքուր բարձրորակ ջուր է օգտագործում իր պրոցեսների համար, դրա համար վճարում է շատ փոքր, մի քանի տասնյակ հազար դոլարի կարգի վճարներ, և սրանով ըստ էության փակում է բնապահպանության հետ կապված իր գործառույթները, սակայն կանխարգելման սկզբունքի կիրառումը ենթադրում է, որ գործունեությունը ի սկզբանե պետք է ուղված լինի կանխարգելմանը և ոչ փոխհատուցման մեխանիզմների, մանավանդ որ 1998 թվականից գործող և այնուհետև փոփոխությունների ենթարկված այդ փոխհատուցման մեխանիզմները, որոնք ի սկզբանե դրված են եղել պետական ձեռնարկությունների համար, համարժեք չեն եղել, և օրինակ մինչ այժմ ՑՑՄ-ի երկօքսիդի արտանետման 1 տոննայի վճարը Հայաստանի Հանրապետությունում կազմում է 1800 դրամ, և սա է նաև հարցերից մեկը, ինչու համար օրինակ Ալավերդու պղնձաձուլարանը կանխարգելման միջոցառումների հաշվարկներում չի կարողանում տնտեսական մեխանիզմների կիրառություն իրականացնի։ Երկրորդ կարևոր մոտեցումը վերաբերում է փորձաքննական համակարգին, ըստ էության շրջակա միջայարի ազդեցության գնահատման և փորձաքննական գործընթացը որոշակի իր բնույթով դագանակի դեր է կատարել և օգտագործվել է բազմաթիվ փոքր, միջին և խոշոր ձեռնարկությունների համար զսպելու, կանխարգելելու կամ թույլտվություն տալու, սակայն բնապահպանական տեսակետից, շրջակամիջավայրին վնաս հասցնելու տեսակետից Հայաստանի Հանրապետությունը ընդամենը մի քանի տասնյակ կազմակերպություններ և ձեռնարկություններ են, որոնք որ հետաքրքրություն են ներկայացում, դա կրկին հանքարդյունաբերական սեկտորն է, դա էներգետիկ, ցեմենտի արտադրություն և այլն, և փորձաքննական գործընթացը պետք է ուղված լինի այդ խոշոր աղտոտողների և խոշոր օգտագործողների, ռեսուրս օգտագործողների կառավարման վրա։ Մի օրինակ կարող եմ բերել, որ Հայաստանում բնապահպանական վճար վճարողների ավելի քան 90%-ը վճարում է 100,000 դրամից քիչ վճարներ, իսկ ավելի քան 70%-ը նույնիսկ 20,000 դրամից պակաս, ներողություն 100,000-ից պակաս և 20,000-ից պակաս, սակայն այդ վարչարարությունը, փորձաքննական գործընթացը, թույլտվությունների գործընթացը, լիցենզիան զգալի պետական ռեսուրսներ է խլում, ըստ էության չբերելով նաև բնապահպանական տեսակետից որոշակի փոփոխությունների, և սա նույնպես էականորեն փոխվելու է, և փորձաքննական պրոցեսը մենք նաև առաջարկ ենք արդեն մշակել, որպեսզի խոշորածավալ ծրագրերի դեպքում պետությունը հնարավորություն ունենա վարձելու տեղական և միջազգային կազմակերպություններ, որոնք որ հնարավորություն կտան որոշում ընդունող գերատեսչություններին առավել հիմնավորված որոշումներ կայացնեն, քանի որ այսօրվա մեր օրենսդրության շրջանակներում ամբողջ շրջակա միջավայրի ազդեցության գնահատման
հետազոտությունները եւ տեղեկատվություն իրականացում է նախաձեռնողի կողմից եւ ինչքան էլ որ մենք շեշտում ենք այդ բնապահպանական փորձակնություն գործընթացը, ըստ էության դա ընդամենը 4-5 փորձագետից կազմված փոքրիկ կառույց է, ամսական 100-150 հազար դրամ աշխատավար ստացող, եւ մենք հեռու ենք այն մտքից, որ այդ կարողություններով հնարավոր պետք է լինի իրական փորձակնություն իրականացնել։ Հաջորդ ուղղությունը դա բնապահպանության նախարարության կողմից տրվող լիցենզիաների, թույլտվությունների եւ համաձայնությունների համակարգի ամբողջովին online տիրույթում եւ պարզեցված համակարգն է։ Ես կարող եմ նաեւ 1-2 օրինակի մասին արդեն խոսել։ Օրինակ, օզոնակայքայիչ նյութերի ներմուծման ժամանակ դա վերաբերվում է բոլոր տեսակի սառցարաներին, սառնարաներին, օդակարգավորիչներին, մինչ այժմ գործում էր մեխանիզմ եւ ամբողջ մի երկար թղթաբանություն կար, մինչեւ որ թույլտվություններ էր տրվում։ Այդ ամբողջ մեխանիզմը արդեն վերացել է եւ ավելի քան 1000-1500 տնտեսվարողներ այդ ամբողջ գործընթացը իրականացնում են ամիջապես սահմանին։ Հաջորդ մեր ուղղությունը լինելու է, որ արդեն մենք հայտարարություն տարածել ենք ջրօգտագործման թույլտվությունների մասով։ Ուզում եմ տեղեկացնել, որ չնայած ջրային օրենսգրքով նախատեսված էր, որ ջրօգտագործողները, որոնք որ նույն պայմաններով, նույն ծավալներով եւ առանց որևիցե փոփոխության ջրօգտագործման թույլտվության երկարաձգման կարիք ունեն, ապա ջրային օրենսգիրքը թույլ է տալիս միայն ավտոմատ երկարաձգել եւ միայն պետք էր վճարել պետական տուրքը։ Մենք արդեն հայտարարել ենք, որ այսուհետեւ այդ 1000-ից ավել ջրօգտագործողները կարիք չեն ունենալու գալ եւ անցնել այդ փաստաթղթաշրջան առության բարդ պրոցեսները, քանի որ օրենսդրությունը արդեն դա հստակեցրել է եւ ծանուցման կարգով է այդ ամենը լինելու։ Երրորդ գլխավոր ուղղությունը մեր գործունեության եւ կլիմայի փոփոխության ենթատեքստում տարբեր տնտեսության ճյուղերի ազդեցությունն է, մասնավորապես գյուղատնտեսությունը, էներգետիկան եւ այլ ճյուղեր շատ զգայուն են։ Մենք ունենք նախնական Հայաստանի Հանրապետության կլիմայի հաղորդագրությունները, ըստ որի արդեն 2030 թվականին նախատեսվում է մինչև 11%-ով ջրային հոսքի նվազում, եւ նաեւ զուգահեռ ունենք ջրային պահանջարկի ավելացում, եւ մեր աշխատանքներ պետք է լինի, որպեսզի եւ բնապահպանության ոլորտը եւ մեր զուգահեռ մեր գործընկեր գերատեսչությունների հետ ամբողջովին կարողանանք նախապատրաստել մեր այդ ադապտացիոն եւ կանխարգելիչ գործողությունները։ Հաջորդ կարևոր ուղղությունը, որ ցանկանում եմ նշել, դա անտարպատումն է։ Հայաստանի Հանրապետությունը պարտավորություն է ստանձնել կլիմայի փոփոխության կոնվենցիայի շրջանակներում հսկայական չափի անտարպատման աշխատանքներ իրականացնելու, դա օպտիմալ անտարպատվածության ծրագիրն է, եւ արդեն հաջորդ տարվանից պետական բյուջեով նախատեսված է ավելի քան 425 միլիոն դրամ անտարպատման աշխատանքների համար, սակայն դրա զուգահեռ բավական մեծ ծրագրեր են ընթանում այս պահի դրությամբ։ Մենք նախատեսում ենք, որ 2019 թվականը լինելու է բեկումնային տարի Հայաստանում անտարպատվության մասսայական մեկնարկի, և հետագա տարիներին մինչև 2050 թվականը մեր պարտավորությունների իրականացման համար մեր բյուջեով ֆինանսավորող 10 պետական վճարովային կազմակերպություններից 7-ը բնության հատուկ պահպանող տարածքներն են, որոնք բյուջեի կողմից ստանում են մոտ 700 միլիոն դրամ ֆինանսավորում։ Դրան զուգահեռ միայն մեր մի դոնորի կողմից մենք ստանում ենք մոտ 700 000 եվրոյի չափ ֆինանսավորում, որը գնում է օպերացիոն ծախսերի ֆինանսավորման փոխհատուցմանը, դա եւ աշխատավարձեր, եւ վառելիքի ծախսեր, եւ տեխնիկական զինվածություն, եւ եթե ուշադիր եք եղել վերջին ժամանակները, մենք արդեն զգալիորեն տեխնիկապես վերազիման գործընթաց ենք սկսել բնության հատուկ պահպանող տարածքներում, եւ քանի որ այս բոլոր աշխատանքների համար կարեւոր է ոչ միայն ծախսային մասը, այլ նաեւ արդյունքային, այսինքն ինչ է լինելու նպատակները, մենք
մեր նպատակների մեջ հստակ նշել ենք, թե որտեղ պետք է լինի նպատակները, մանրամասն ավելի այս պահին չեմ կարող ներկայացնել, սակայն մի օրինակ կարող եմ բերել կապված Դիլիջան ազգային պարկի հետ, բոլորդ գիտեք ինչպիսի մասսայական հատումներ են եղել երկար տարիներ Դիլիջան ազգային պարկում, ես ցանկանում եմ բոլորի տեղեկացնել, որ վերջին մի քանի ամիսների ընթացքում Դիլիջան ազգային պարկում ըստ էության ապօրինի հատումները բացառվել են, շնորհակալություն։